Բարև ձեզ, Պաստին Ֆոն շարունակում է իր աշխատանքը, հյուրընկալել ենք Հայաստան դաշինքի անդամ, հոգեբան Միրդատ Մադաթյանին, ում հետ էլ կփորձենք հասկանալ Հայաստանի ներքին ու արտաքին քաղաքական զարգացումները, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Համար 6-րդ օրն է, պարոն Մադաթյան, ներ քաղաքականից սկսենք, հա, ազատության հրապարակը, չասենք ծփում է մարդկանցով, բայց ակտիվ աշխուժա, վանեցան նահասուլիսներ է տալիս։ Եկեք տարբերակենք։ Անդիմադիրները հավաքվում են։ Այո։ Եկեք տարբերակենք, որ միայն Արտուր Վանեցյանը չի ընդ նստած, Կարին Տոնոյանն էլ այսօր դուրս եկել, հա, եւ այլ եւ այլ։ Դες երիտասարդներ ունենք հացադուլի նստած, որոնք որ ոչ մի կապ չունեն քաղաքական իրավիճակի մեջ, ոչ Վանեցյանի, ոչ Կարին Տոնոյանի հետ, իրենց նախաձեռնությամբ են նստած։ Դες խնդիրը մենք միշտ ունեցել ենք մի սխալ, մենք կապում ենք մեկի հետ ու փորձում ենք այդ մեկով, ինչ որ սրան սիրում եմ, սրան չեմ սիրում։ Կապում ենք ու կապվում ենք։ Կապվում ենք, այս դա ինձ է։ Հասկացա, այսօր իրավիճակը այդպիսին չի, այսօր իրավիճակը հետևյալն է, կարա երրորդ մարդ, վաղը դու, Արտակ ջան, որոշես, որ ոչ Վանեցյանին ես ուզում, ոչ Կարին Տոնոյանին ես ուզում, հասկացա՞ր, հա, ոչ էլ մյուսին ես լիդեր տեսնում, այսպես ասեմ, բայց բողոքը ուզում ես արտահայտես, գնա արտահայտի բողոքը։ Ես Facebook-ով կարտահայտել եմ։ Facebook-ով արտահայտելը բավարար չի, որտեղ։ Կգնամ կառավարության շենքի դիմաց, մի օքե լայվ կմտնե, դա ցույց տվին։ Չէ, լայվ մտնելով չի, սա տևական պայքար պետք է լինի, ու պետք է լինի համազգային պայքար։ Բոլորը խճճված է, պարոն Մադաթյան, հասկանում եք, ասենք մարդը նայում, ասում է, այնտեղ Կարին Տոնոյանն է, այնտեղ Միրդատ Մադաթյանն է, այնտեղ Արտուր Վանեցյանն է, այնտեղ էլ տղեկն են, ովքեր կռվել են, ովքեր Բոլետավո 18-ին Նիկոլի Կողնակիցներն են։ Մարդը մտածում է, հիմա այսպես գնամ ազատության հրապարակ, ով ալելու իմ տերը, իմ լիդերը, տեր լիդերի խնդիրը սա չունենք, մենք ունենք ազգային մտահոգության, ազգային բողոքի խնդիր, որը պետքա բարձրաձայնի կամայական հայ։ Տեսեք, Արտուր Վանեցյանը պատիվ ունեմ ֆրակցիայի ղեկավարն է, ով նստածույցը կազմակերպել է եւ նստել է, բայց դա չի նշանակում, որ ես, ասենք, Հայաստան դաշինքի չեմ գնացել ու չեմ հասկացել սեղմել Արտուրի ձեռքը, հա, այսպես ասեմ, ու շատ-շատերը տարբեր կուսակցություններից գնաց, չենք նստել, չենք բան արել, ընդունել, հա, գիշերել, բայց ամեն մեկս մեր ակցիաների չափը փորձում ենք պատրաստել։ Սա էլ բավարար չի, պատրաստի քո ակցիայի չափը։ Ոչ մեկը չի ասել, ոչ մի արգելք չկա։ Բոլոր արածները հիմա, եթե Շենգավիցիկ որոշեցին, որ պիտի դուրս գան փողոցը փակեն, ես իրենց կողքին եմ, որպես անձ, ոչ թե որպես Հայաստան դաշինքի։ Շենգավիցիկ, ես չգիտեմ, ինչ մեջ, չգիտեմ, նա սենց ասեմ, տեսեք, դուք հայերը բերում եք քաղաքական միավորի։ Բա ինչ անեմ։ Չէ, այս պայքարը քաղաքական միավորի մի բերեք, այս պայքարը ազգի գոյության պայքարը։ Ախեր ձեր ինտե բաննա, մեկնաբանությունն է, ինտերպրետացիան է։ Այո։ Բարդը նայում ասում է, ի՞նչ ազգի է, եղբայր ջան։ Մերսեդեսս ունեմ, բան ունեմ, ասենք աշխատանքս ունեմ։ Ես ազգի ասելով, ձեր կարծիքով, ասում եք ազգի համար եք պայքարում, ազգի համար չեք պայքարում, գալիս եք իշխանապողության։ Մենք պիտի հասկանանք, որ մենք կանգնած ենք մի խաչմերուկում եւ վարկյան առաջ որոշում ընդունելու խնդիր ունենք, որտեղ մեզ չեն թողնելու երկար կանգնենք այդ խաչմերուկում, որտեղ մի ճանապարհը մեզ տանում է միգուցե վատ քաբաբ ուտելու, բայց հայերեն խոսալու, միուս էժան խիար, հա, ասենց ասեմ, միուս ճանապարհը մեզ տանում է միգուցե Մակդոնալդս ուտելու, բայց ադրբեջաներեն խոսալու։ Եվ մենք պիտի կարողանանք տարբերակենք, մենք պատրաստ ենք 90-ականի հայի պես, 80-թվի հայի պես, զրկություններով անցնելով ունենալ անկախ հայրենիք, ինքնություն որպես հայ, բարոյականություն եւ սերունդներին թողելու հայրենիք, թե մենք պիտի ձուլվենք, մենակ թե սամոքսներս լինի այս պահին լիքը։ Ես չասեցի, որ ինքնություն ունենալու դեպքում սամոքսներս դատարկ կլինելու, հասկացեք, հա։ Դες այս իրավիճակը շատ կարևոր է, մենք այսօր իրոք կորուստի առաջ ենք, սա չափազանցություն չի բոլորովին, մենք այդ մեսիջները ակնհայտ ստացվում է ԿՊ-ական տարբեր պատգամավորների կողմից, իր հենց Նիկոլ Փաշինյանի կողմից, Արցախը հանձնելը, դա հայրենիք հանձնելը, մի նայեք Արցախին որպես բեռ, Արցախը մեր նույն հայրենիքն է, ինչը Սյունիքը, ես տարբերություն չեմ տենում, նույն հեշտությամբ Արցախ տվողը Սյունիք կտա, հա, Սևան կտա, Գեղարքունիք կտա, մնացած բոլոր բաները, բայց կունենան ինչ որ խաղաղություն, ինչ որ լծի տակ։ Խաղաղությունը լծի տակ էլ է լինում, էլի։ Մենք չենք լինի հայ, մենք չենք կարողանա, հա, էսա, ես այդ խաղաղությանը ճազնիվ ասեմ, չեմ հավատում, որովհետև այդ լծի տակ խաղաղություն դա խաղաղություն չի։ Հա,
Uen democrația ne xoski azatutunul urmen kesoros. Mă gândesc bătăi arelu enk mianeșanat. Ortodox celio hasfel aderbejana can turca can ha caravaruțan evișchanuțan comit. Moranalu enk ieșerni masin vor vor pa esa vaga enk vaga ce misolu un enk teman hisatăki or. Moranalu enk tasnink tevim milioane vor zovat ha paperi masin. Moranalu enk inusna can neri azatamarti zovat zehpar neri carasun chorsole azatamarti zovat zehpar neri masin. Moranalu enk dame stipelu enu sa Turciai partadir pahanjneriț mecna, omen genumen ca isor, et ceana paro, me ișhanuțunele, me stanumen et ceana paro. Te mă andriț moranumen. Ես չեմ հավատում, որ մենք մոռանում ենք։ Ես չեմ հավատում, որ մի 4 տարի մի հավատացեք կմոռանանք։ Ես հասկացա, չէ, ես չեմ հավատում ինչ առումով։ Ես չեմ հավատում, որ հայ մարդը, որը դեմ է բոլորին, ոչ նախկինա ուզում, ոչ մի բան եւ այլ եւ այլ, մոռանում է դրա մասին եւ պատրաստ է մոռանալ դա։ Այս է ամբողջ խնդիրը։ Հիմա ես ուզում եմ, որ մենք հակակշիռ վերցնենք։ Մենք ասում ենք նախկին թալանչիներ, օք, ենթադրենք, դա օբյեկտիվ միավոր է։ Եվ ներկա հող հանձնողներ։ Եվ եթե մենք ունենք նույնիսկ ընտրություն այս երկուսի մեջ, եթե այս երկուսն էլ ճշմարտություն է, ապա ես կարծում եմ, որ թալանչին շատ ավելի բարի գաղափար է, որտեղ նա գոնե գումար է գողանում ինձանից, ոչ թե հայրենիք ու ինքնություն։ Սա համեմատական բաներ չեն ուղղակի։ Երեք դստաց նայում եմ, ինչ որ Նիկոլականի լայվեր եւ այլ եւ այլ սիրում եմ, ես մտնում նայում եմ, ես ուզում եմ հասկանալ, ինչ մեխեր են խփում, ուր են գնում սրանք եւ այլ եւ այլ, այս է խնդիրը ամբողջը։ Նախ գինում ձեզ թալանել են, օք, թալալ միայն թալանել են։ Իսկ հիմա ինչ են անում։ Հիմա ձեզ ասում եմ, որ դուք չկաք, գոյություն չունեք, որպես հայ ոչինչ չեք, դուք պիտի ստրկություն անեք շարունակաբար, հա, Ադրբեջանի համար։ Սա ավելի կարևոր, ավելի լավ է։ Ու դրա համար ձեզ մի աման ճաշ կտան, կուտեք։ Կտան կամ չեն տա, էս էլ է բան, էլի շատ հարաբերական։ Հիմա ազատության հրապարակում, որ հավաքվել են, հա, ընդդիմության, հիմա ես ուզում եմ ասեմ Վանեցյան, բայց դուք կներգեք, որ ասեմ Վանեցյան։ Առաջնորդը ով է, մեկ, երկրորդը, կախ տեխնոլոգներն ինչ են ասում, պարոն Մատացյան։ Որ ասում եք ոտքի Հայաստան, ոտքի հայեր, եկեք փրկենք հայրենիքը եւ այլն եւ այլն, ենթադրենք մի հատ հրաշք կատարվեց, ոտքի կանգնեցին, այնտեղ լցվավ։ Ինչ արինել։ Պաշինյանը երկու հատ միկրոինսուլտ ստանալու, շաքարը բարձանալու է, վախից հրաժարական է տալու։ Նայեք, ինչ վերաբերվում է առաջնորդին, ես կարծում եմ, որ առաջնորդը պետք է ձևավորի ժողովուրդը։ Առաջնորդը սինթետիկ գաղափար չի, մենք չենք կարող արտակին վերցնել ու հայտարարել, որ այսօր մենք արտակը առաջնորդը։ Առաջնորդը ձևավորում է ժողովուրդը, այդ ժողովուրդը պիտի լինի, պիտի արտահայտի իր բոլոր դեմ եւ կողմ ազգը, չասեմ ժողովուրդը, թե ժողովուրդը հիմա բացական են չեն կարվում, դեմ եւ կողմ կողմերը, չարիքի փոքրագույնի մասով, ես չգիտեմ, վաղվա ապագայի մասով եւ այլ եւ այլ մասով, ընտրի իր առաջնորդին։ Սրա հետ ես համաձայն եմ եւ կան լիդերներ այսօր փոքր մեծ, հիմա որ մասշտաբի ուզենք, ովքեր որ բան են անում։ Հիմա Կարին Տոնոյանն էլ է լիդեր, ունի որոշակի զանգված, ով Կարին Տոնոյանին համարում է լիդեր եւ համարում է, որ Կարին Տոնոյանը կարա առաջնորդի հետ շարժումը, չէ՞, կան այդ զանգվածը։ Եվ դա էլ է թեկնածություն։ Ու ոչ մի թեկնածությունը պետք չի իգնորանել։ Ինքը տեղից թող ձևավորվի։ Ինչ վերաբերվում է արդեն ձևավորված քաղաքական խմբերին, որը մենք ունենք, արդեն ձևավորված քաղաքական խմբեր եւ ունենք մի ստվար զանգված, որը ոչ մի քաղաքական խմբի չի հարում։ Բայց հայ է եւ նույնպես մտահոգ է այս ամենը։ Այ թող էս ընտրությունը լինի, sense կոպիտ ասած լինի լիդերների յարմարկա, հա, sense ասենք, որ պետք է որի մեջից հնարավոր կլինի ընտրել։ Հիմա դուրս են գալիս տարբեր, նայրի Հոխիկյան, դուրս երեք է էլի, դուրս, հասկացար, բոլորը դուրս են գալի այն լիդերները, որոնք որ կան։ Հայաստան Դաշինքը հիմա դուրս կգա իր թիմով, հա, կփորձի առաջարկել իր տարբերակները։ Պատիվ ունեմ Դաշինքը կփորձի դուրս գալ, դուրս է գալու եւ փորձելու առաջարկել իր տարբերակները, հա, եւ այլ եւ այլ եւ այլ։ Ինչ կա այսօր առաջարկվում է իր տարբերակները։ Տիգրան Խզմալյանն է դուրս գալի երեք ու առաջարկում է իր տարբերակը ուկրաինական դրոշներով ռուսական դեսպանատան դեմ պիկետ անել։ Եթե որևէ մեկին դա դուր է գալի ու ինքը համարում է, որ դա ճիշտ կարագն է, Տիգրան Խզմալյանի հետ է։
հասկացաք, չէ՞։ Էսա ամբողջ խնդիրը սրա մեջ է, հասկանում եք։ Դու էս խնդիրը ստեղ է, եթե դու ունես դժգոհություն, եթե դու իրոք հասկանում ես, որ հայրենիք ես կորցնում, դուրս արի փողոց ընտրիում, հետևից կգնաս։ Չես ուզում ոչ մեկի հետևից մի գնա, բոլորը մի ուղությամբ են շարժվելու։ Այսօր ունենք մի նպատակ, այս ազգադավներին հեռացնելու նպատակը, մենք չունենք ուրիշ նպատակ։ Ա երկրորդ փուլում, երբ որ սրանք կլինեն հերվածված, բնական է առաջանալու է երկրորդ նպատակը, իշխանություն ստանձնելու նպատակը։ Ու ես չգիտեմ դա լինելու է կոնսոլիդացված իշխանություն, որտեղ բոլոր ուժերը ներկայացված կլինեն, թե դա ինչ կերպա ձևավորվելու։ Ու սա կախված է այսօրվա դուրս եկող հայից, որտեղ դուրս եկող այն ա վաղը թելադրելու, հասկանում եք, ինչպիսի իշխանություն ա վաղը լինելու։ Եթե դուրս եկող հայը վաղը ուզելու է, որպեսի ես չլինեմ, հասկացար, ես չեմ լինելու, Պողոսը լինի, Պողոսը լինելու է։ Էս է ամբողջ խնդիրը, հայը, ով որ այսօր հայրենիքը պահելու է։ Հայը հասկանում ոնց ենք հասկանալու, էլի ասենք, մեկը Կարեն Տոնայանն է, մեկը Տիգրան Խզմալյանն է, մեկը Ռոբերտ Քոչյանն է, մեկը Սերժ Սարգսյանն է, ոնց ենք անելու, էլի ասենք, ես հիմա ո՞ր մասը ուզում հասկանամ, կամ հրապարակ ին բողոքը ուղակի հրապարակը փաստորեն բողոքի տեղ է, ես ուզում եմ բողոքի մարի հրապարակը, այսօր հրապարակը ազատության հրապարակը, այո այո, ու տենց էլ կա, եթե եղել է կնդե լիքը մարդիկ կան, որոնք աբսոլյուտն է հետաքրքիչ Վանեցյանի պերսոնան, իրանք բողոք ունեն ու գա, ես երեք հանդիպել եմ լիքը մարդկանց, որոնց Վանեցյանի պերսոնան որպես լիդեր հետաքրքիչ է, հա, որպես լիդեր հետաքրքիչ է, բայց իրանք ունեն բողոք, իրանք ընդեղ են, մոտենում են, խոսում են եւ այլ եւ այլ, ԶԼՄ-ներն ընդեղ են գալիս, են խոսում, նաեւ ԶԼՄ-ներ են, նաեւ խոսելու հնարավորություն ա, նաեւ իր մտածելակերպի մարդու հետ շփվելու հնարավորություն ա, հասկանում եք, սա էս ա հարթակ ա դառը, հիմա այդ հրապարակը վաղը տեղափոխվելու է հանրապետության հրապարակ, որտեղ դա փոքր ա լինելու, հա, էս հայերի համար, ովքեր հավաքվելու են, ու այդ փոքր տարածքում, հասկացար, մենք կարող ենք չտեղավորվենք։ Հլը հրապարակը լցրեք, պարոմեզեցյան։ Ա, չկասկածեք, որ մոտ օրերս կտեսնեք լցված հրապարակ, ոնց ամսի 5-ին եք տեսել լցված։ 6-րդ օրն ասում են մոտ օրերս, չնայած հա, որ ճիշտ ներկա ասում են ջահերով երթա լինելու, Իսագուլյանն ասեց երիտասարդներն են միանալու։ Տեսեք, ես չեմ կարծում, որ այն ճանապարհային քարտեզը, որը այսօր կա, պետք է հանել հանրային քննարկման։ Մի շարք պատճառներով, առաջի հերթին մենք ունենք նաև հակառակորդ, Թուրքամետ իշխանությունը, որը որ դրան ինչ որ բաներ կփորձի ձեռնարկել, հասկանում ենք, չէ՞, որ պատերազմի ժամանակ ոչ մեկ իր ճանապարհային քարտեզը չի անում հանրային քննարկման։ Հա։ Իսկ լուրջ պատերազմ ենք մենք սպասում։ Հավատացեք, որ ճանապարհային քարտեզ ունենք։ Հավատացեք, որ ճանապարհային քարտեզը ունի իր դեդլայները։ Հավատացեք, որ ճանապարհային քարտեզը գծված է շատ խելամիտ ու շատ արեստավարժ։ Հավատացեք, որ ժամերի հարցը այլևս մեկնարկը տալու, որի մասին հայտարարվել է, որ ապրիլի 23-ի երեկոյան ժամը 7:15, հա, ջահերով երթը շարժվելու է հանրապետության հրապարակից դեպի Եղևնի հուշարձան։ Աջայրով երթը անվանվել է Զարթի լաո, հենց այսպեսի անվանում ատրվե որպես սկիզբ են շարժման, որը որ պատրաստվում է սկսել։ Հայաստան դաշինքը միացել է ջայրով երթի նախաձեռնությունը, հասկանում ենք, որ դաշնակցական երթևի նախաձեռնությունն է, որ ամեն տարի եղել է, այդպիսի խնդի չկա, հա, թեես ոչ Հայաստան դաշինքն ա դա կազմակերպում, ոչ պատիվ ունեմ դաշինքը, ոչ Վանեցյան, սա դաշնակցական երիտթևն ա կազմակերպում, ամեն տարի եղել է, որը Հայաստան դաշինքի մեջ է, մտնում է Հայաստան դաշինքի մեջ, բայց եթե չլիներ մեկը կազմակերպելու, էլ է ջայերով երթը, հասկացաք, օբյեկտիվության ցուցանիշ կա ջայերով երթի մեջ, հիմա Հայաստան դաշինքը հայտարարել է, որ միանում է այդ երիտթևին, ամ բոլորս միանում ենք երիտթևին, պատիվ ունեմ դաշինքն էլ ա միանալու, ոնց հասկացա երիտթևին, ես կարծում եմ, որ բոլորը կսկսեն միանալ այս ջայերով երթին, որը որ կլինի այդ համախմբման սիմվոլիկա։ Ես կարծում եմ, այս ջայերով երթը ինքը իրանով բավականին սուրբ արարողություն է, այսպես ասեմ, ես միշտ եմ դա այդպես ընկալել, որ երբեք դաշնակցական չլինելով հաճախ մասնակցել եմ այդ ջայերով երթին։ Դա արդեն համազգային բան է, դա։ Սա դաշնակցականությունը չի, էլի, վաղուց արդեն ինքը համազգային է, այո։ Ինքը սեփական ինչ-որ բան չի, էլի, ինքը նախաձեռնում են դաշնակցականները, բայց ինքը դարել է համազգային մի հատ երթ։ Եվ ես կարծում եմ, որ սենց սա էլ սիմվոլիկ պիտի դառնա համախմբման այդ վիճակը, որ բոլորս, ով ժողովրդի մոտ թուրք արտիկա, որ միգուցե կան որոշակի տարաձայնություններ եւ այլ եւ այլ, այս ջահերով երթին միասնական
porcen gluh khonarel yegetni husharzanum, ha, natak. Gnatsin khonaretsin heto. A mier korelu padamam? Che. Ai heton ekek haytararvi heto. Parum Pashinyanin anakankal ek anel. Voch mayan parum, yervi boloris sens anakankalot sksksi sharjvel, bats vsta yegek vor hajort aktsian klni amsi 25-in yev es kartsumem vor sksksi aksim amsi 25-in yore klini andatar aktsianeri sharg. Parum Madatsyan partakin chakat teghapokhvenk, endeg inch a katarvum Pashinyane gnats dukhov storagrets ekav. Եկեք սկզբանե հասկանանք, որ Նիկոլ Փաշինյանը միջազգային ասպարեզում ունի տաբուրետկայի դեր։ Ինչի՞ չէ, բացատրեմ, հա։ Լավ, սենց ասեմ, կահույքի դեր։ Տես Փաշինյանը ստորագրեց կամ մենք ունենք երկրի ղեկավար, որը գնացել է ստորագրել։ Մեր երկրի ղեկավարը միջազգային հարթակներում դեր չունի եւ այն ինչ ասում են, նայել անում։ Թեկուս։ Ահա։ Ես այն ինչ որ ինքը ստորագրեց, այդտեղ չկար հայկական կողմը, դեմեմ կողմը եւ այլ եւ այլ դրեցին ասին ստորագրի, ստորագրի։ Օկեյ, բայց հայկական շահ չկար այդտեղ։ Ի՞նչ հայկական շահի մասնա խոսքը։ Եթե հայկական հայրենական։ Ես ասենց ասեմ, հայկական շահը կամայական այսօրվա միջազգային հարաբերություններում ավելի շատ դիմացի կողմն է պահում, քան մեր կողմը։ Ռուսաստան։ Ավելի շատ Ռուսաստանն է պահում, քան Հայաստանը։ Այս դեպքում ցավոք պիտի արձանագրեմ սա։ Որտեվ Նիկոլ Փաշինյանը Մոսկվայի այցից մի քանի օր առաջ ազգային ժողովի ամբիոնից խոսում էր ինչ-որ միջազգային հանրության մասին, առանց կոնկրետացնելու, թե ումի նկատի ունի միջազգային հանրություն, կարող է պատահի Անդորայի հասկացար ղեկավարին Իրաքը կամ Գոնդուրասի հասկացար, չգիտեմ, հետո էր այդ միջազգային հանրությունը, որը պահանջում էր, որ Արցախը հանձնենք Ադրբեջանի։ Լուսեց։ Ну, грубо говоря, ты тэнց չասես, նշա դու։ Հա, տենց չասես, ես պրոստը սենց սեղմ, բայց բոլորս հասկացանք դա, չէ՞։ Ու ոչ մի խոստում էլ չտվեց, որ վաղը այդ միջազգային հանրությունը չի պահանջել որ Սյունիքն էլ տանք Ադրբեջանին կամ Սևանն էլ տանք Ադրբեջանին։ Այդ իր ասած միջազգային հանրության մասին է խոսքը։ Հիմա այս նույն մարդը, ով որ կտրուկ հակառուսական ելույթ ունեցավ ազգային ժողովի ամբյունից, ես այդպես եմ գնահատում այդ ելույթը, սա հակառուսական ելույթ էր։ Ինչու որտեղ տեսա։ Որովհետև բոլորս հասկանում ենք, որ Ռուսաստանը ունի իր դիրքորոշումները եւ մոտեցումները Արցախի հարցի նկատմամբ եւ այլ եւ այլ խաղապահներ եւ այլ հազար-հազար բան կար։ Երկու օր հետո Մոսկվայում լրիվ ուրիշ բան ասեց խաղապահների եւ այլ եւ այլի մասին։ Խնդիրը հենց ստեղ։ Ո՞վ է, որ ճկուն ենք, պարոն Մոզես։ Գիտեք ինչ կա, ճկունությունը մի հատ շեմ ունի, որից հետո ինքը դառնում է մեղմասած ազատամտություն, հա, ես չեմ ուզում շատ կոպիտ պորնիկություն։ Այդ էլ է գրական բառ, ներողություն։ Նու այդքան էլ գրական չի, խնդրում։ Նու լավ, հասկացանք։ Դες այդ շեմը կա, պիտի հասկանաս ճկունությունը որտեղ ցուցալու։ Ճկունությունը լավ բան է, բայց ինքը շեմ ունի։ Երբ որ ճկունությունը դառնում է, որ ես ձեր տանն եմ, քեզ եմ գովելքում, քո թշնամու տանն եմ, թշնամուտ եմ գովելքում, սա արդեն ճկունություն չի։ Սա շանտղություն է։ Բայց այդ ամենը չի արվում թաքուն, այդ ամենը ցավոք սրտի դարվում է շատ public auditoria-ի առաջ, որտեղ դա հնարավոր չի ուղակի թաքուն անել։ Ռուսաստանի դաշնության այդ հանդիպումն է շատ public, այնելա շատ public եւ այլ եւ այլ իրավիճակներ։ Փաշինյանը եւ իր թիմակիցները մասշտաբես որոշ վայրերում ակտիվ հակառուսական ինչ որ տրամադրություններ են ասում եւ այլ եւ այլ իրավիճակներ։ Գալիս են Ռուսաստան, լրիվ ուրիշ բան են ասում։ Փաշինյանի Լավրովի հետ Արարատ Միրզոյանի հանդիպմանը, Լավրովի երբ որ խոսած Մինսկի խմբի հասկացար չլինելության եւ այլ եւ այլի մասին, Արարատ Միրզոյանը փորձեց ուղղել, որ չէ, Մինսկի խումբ կա եւ այլ եւ այլ իրավիճակներ, հա, որտեղ մենք հասկանում ենք, չէ՞, որ ռուս-ուկրաինական պատերազմի հետևանքով Մինսկի խումբը լավորոշակի։ Հա, Լավրով։ Արարատ Միրզոյան։ Արարատ Միրզոյանը տեղակ չէ, թող չգնար։ Թող գնա տեղակ մարդ։ Դուք հասկանում եք, Արարատ Միրզոյանը հանդիպել է աշխարհի ամենահզոր տերություններից մեկի, արտգործ նախարարի հետ, որը նոր չի, այսինքն ինքը բավականին արեստավարշը։ Հասկացաք։ Ինչ աշկում չգամ։ Ոնց էլ ես գամ քննության, ասեմ դե չի պարապել։ Դե կռիվա գնում, երրորդ ում կողմից են խաղում, եթե կռիվա գնում։ Այդ բարդ հարցը։ Ա բայց երկրի մեջ չի կարելի յալանթարի ապրել։ Պետք է ինչ-որ կողնորոշում ունենանք մենք։
Կռիվա գնում ու այսօրվա դրության մեր իշխանությունները գնում են մի քիչ հղի չի լինում, դաժե փոքր ազգերի համար։ Եթե մենք գնում ենք Պուտինին ասում ենք, որ մենք դու գործնական եւ այլ, ինչ ենք թույլ տալի, որ ինչ որ խզմալաններ ուկրաինական դրոշներով Հայաստանում պատտվեն ու տրամադրություն ստեղծեն ինչ որ տեղ, որ Հայաստանում կան հասկացար ուժեր, որոնք հակառուսական են։ Չորթավոր երկիր ենք, ոչ չէ՞։ Եղբայրս, հասկանում եմ, մենք ժողովրդական։ Դա միապատ Խզմալյանը էլի մի 20 հոգի։ Չէ, հասկացա, 20 հոգի, 30 հոգի հարցը չի, բայց շատ տեղերում մենք խրախուսում ենք դա։ Մենք պիտի այս իրավիճակում կոնկրետ դիրքորոշում ցույց տանք։ Մենք ունենք կորցնելու հայրենիք։ Մենք շատ զգուշ պիտի վարվենք։ Մենք Ռուսաստանը չի կորցնելու, մենք ենք կորցնելու առաջի հերթին։ Ու Ռուսաստանն էլ կարող է կորցնում ընթացքում, բայց իրա կորցրած ու մերը շատ տարբեր է։ Ռուսաստանը կենսական բան չի կորցնելու։ Բայց ես այդքան էլ չի հուզում, հիմա մի քիչ է։ Հայրենիքը միգուցե։ Ու դա ցավոտ է։ Այ հիմա փորձենք հասկանալ այս ընթացքում, մոտակա 10 օրվա ընթացքում։ Փորձենք հասկանալ, մեզ դա հուզում է թե չէ։ Փորձենք հասկանալ, թող դուրս գան, կապ չունի, այդ չի հուզում, թող դուրս գան, որ ձեթի գիննա թանգացե, չգիտեմ, թող դուրս գա, այդ էլ չի հուզում, թող դուրս գա այն մեկը, որ թող չդուրս գա այդ մեկն էլ։ Հիմա հետաքրքիրը 3 միլիոն Հայաստանում ապրող հայից ինչքանին է հուզում այն հայրենիքը, այն արունը, որով ներծծված է այս հայրենիքը։ Բայց այսինքն հուզում է, դուք հոգեբան եք, տեսեք, սեղանի շուրջ հուզում է, հատկապես երկրորդ, երրորդ բաժակից հետո արդյոք այս կյանքը, որ ապրում ենք, այս ինչա թուրքը բանը, դու դա սուդա, բայց չի դուրս գալիս։ Նայես, միգուցե սա հայկական ֆենոմեն է, ասենք։ Ակտիվ մասան չի կա։ Ակտիվ մասը, նախ ասեմ, որ մեղավորը երևի ինչ-որտեղ մենք ենք, որտեղ մենք չենք կարողացել համապատասխան մարդկանց, մենք ասելով ինքն կարտեմ, բոլոր են մարդիկ, որոնք ակտիվ են ու հասկանում են եւ այլ եւ այլ, այս մարդկանց մարդիկ չպիտի բավարարվեն իրենց ակտիվությամբ, այլ նաեւ պիտի հասկանան, որ իրենք խնդիր ունեն այդ երրորդ բաժակից հետո հուզվողին, ինչ որ հուզել առանց բաժակի եւ դրդել, որպեսզի այս մարդը քայլանի։ Մեղադրելու, պարտադրելուն դեմ եմ ես, այդ մասը կա։ Երկրորդը, մենք վերջապես ուրեմն լավ չենք ներկայացրել, լիարժեք չենք ներկայացրել, որ իրոք պահը օրհասականը։ Ու միգուցե իշխանական են թեզը, որ մենք ուրճացնում ենք այս պահը, միգուցե սկսել է որոշակի ազդեցություն ունի։ Ես նորից ուզում եմ հայտարարել, որ իրոք պահը օրհասականը։ Եվ մի կարճ ժամանակ հետո, եթե այս իշխանությունը մնաց, մեծ տարբերություն կլինի։ Ես ուզում եմ ասել, ոչ մի տարբերություն չլինի, թե աշխարհի որ երկրում մենք ապրենք, հասկացար, որովհետև մեծ տարբերություն կլինի, որովհետև իմ համար գերադասելի կլինի ապրել Գոնդուրասում, հասկացար, քան այստեղ, որտեղ իշխանությունը լինելու է ադրբեջանական։ Ավարտում ենք։ Տպավորություն ունեմ այդ ու ամենայնիվ, որ այս կարծես թե ակտիվ գործընթացների տակ, ասենց կամ ֆոնին մի տեսակ սպասողական վիճակ է, պարոն Մադաթյան, ու բոլորը սպասում են, եւ ընդդիմությունն է սպասում, եւ իշխանությունն է սպասում, ավելին, ոնց որ Ալիևն էլ չի շտապում, ինչ որ սպասողական, ռեգիոնալ սպասողական վիճակ կա։ Տեսեք, միգուցե համընկնում կա ստեղ, որտեղ ընդդիմությունը ռեսուրսների կորուստ ունի։ Ում կամ ինչին է սպասում։ Ասեմ, ընդդիմությունը ռեսուրսների ընդդիմությունն եմ ասում, իշխանությունը ռեսուրսների լուրջ կորուստ ունի, ներողություն սխալվեցի, եւ եթե հնարավորություն ունենա չսպասելու, չէր սպասի։ Հա, ոչինչ հասնել, բոլորիս կվերջանար, բայց ինքը այսօր ունի եւ լեգիտիմության խնդիր, եւ ազգային ժողովի խնդիր, որտեղ որքան հասկանում եմ, ընդդիմադի падգամավորները ազգային ժողովում բոյկոտի կարգով հա չեն գնելու, չեն մասնակցելու եւ լինելու է ընդեղ լեգիտիմության եւ մնացածի խնդիրները միանշանակ։ Այսինքն մնացել են մենակ, իրանք խոսում, իրանք լսում են։ Իրանք ասում, իրանք բան են անում, հասկացա։ Ավելին ասեմ, օրակարգել չունեն եւ դա շատ վաղուց է երևում, եւ Հայաստանի ամենակարևոր խնդիրը դարrela աղի խնդիրը սեղանի վրա կամ սնդիկի խնդիրը, որ մեզ չթունավորի այն դեպքում, երբ որ մենք ունենք սահմանային խնդիրներ։ Ինչ վերաբերում է Ալիևի լրելուն, իսկ ինչ պիտի խոսի, եթե մենք այսօր առավոտյան ես նայում եմ ադրբեջանցի պաշտոնյան արցախցի երկու գյուղացիների հետ սահման են գծում։ Մեր կառավարությունից, մեր իշխանությունից ոչ ոք չկա։ Ինչո՞ չափումներ են անում, ինչո՞ սահմաններ են գծում ռուս խաղապաների հետ երկը։ Ահա, այսինքն էս մարդիկ ուղակի Ադրբեջանի օգտին են անում ամեն ինչ, ինչ պիտի ասի, այնը հարմար է էլի ամեն ինչ։ Ինչ ասի ինքը։ Ինչ վերաբերում է անդիմությանը, դրա մասին խոսել է երկրորդ նախագահը ու չի խոսել միայն Իրանում։
Հնդիպությունը ունի մի հնդիպություն ասելով ի նկատի ունեմ հայրենասերները ունեն մի կրակոցի հնարավորություն։ Իսկ մի փամփուշտ ունենալու դեպքում դու մի քիչ ավելի երկար ես նշան բռնում։ Մի քիչ ավելի երկար ես պահը գտնում, մի քիչ ավելի երկար ես, որովհետև այդ մի կրակոցով դու պետք է, հա, կամ կտրուկ շրջադարձի բերես կամ այլևս այլ հնարավորություն չես ունենա։ Խնդիրը սա, որովհետև դա կլինի լիարժեքի հաստատություն, դա կլինի եւ այլևս։ Հիմա հնդիմությունը հասկացել է, որ այդ մի կրակոցի ժամն է։ Եվ այդ մի կրակոցի արդեն նշան բռնելու փուլում է, որը համոզված եմ օրերս տեղի կունենա։ Ապրիլի 25-ին կրակելու է։ Սկսելու է, դու հասկացանք, չէ՞, որ մետաֆորիկ ենք խոսում, սկսելու է կրակել։ Այո, հասկացա։ Սկսելու է կրակել, եւ ես կարծում եմ, որ մենք կունենանք մայիս, որը հետո արդեն պատմության դասագրքերում կգրվի որպես Հայաստանի ազատագրման sense ինչ-որ տարեթիվ, հա, Ադրբեջանի իշխանություններից։ Դե ես ասեմ, որ աշխարհում եթե նայեք հոգեբանական առումով այդ ամիսներն են ամենաբարենպաստը որոշակի քաղաքական շրջադարձներ տեղի ունենալու համար։ Շնորհակալություն արծած։ Ես եմ շնորհակալ։ Հայաստան Դաշինքի անդամ հոգեբան Միրդատ Մադաթյաններ ՊաստInfo-ի տաղավարում այսօր։ Շնորհակալ ենք ուշադրության համար։